Հայաստանը Մինսկին դիմելը ՌԴ-ի հետ համաձայնեցված, արդյոք հնարավոր չէր պարզասել մերժում ենք Ադրբեջանի առաջարկները։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը մարտի 24-ի կառավարության նիստը սկսեց ծավալուն ելույթով, որի ժամանակ արձանագրեց, որ Արցախն այսօր գազի մատակարարման խափանման պատճառով կանգնած է հումանիտար աղետի շեմին։ Միևնույն ժամանակ Փաշինյանը նշեց, որ Ադրբեջանին չի հաջողվի շեղել Հայաստանին խաղաղության օրակարգից։ Նա ընդգծեց, որ խաղաղության դարաշրջան բացելու Հայաստանի որդեգրած քաղաքականությունն այլ ընտրանք չունի։ Ադրբեջանն իր այդ գործողություններով զանազան սադրանքներով փորձում է մեզ շեղել խաղաղության օրակարգից դարաշրջան նոր էսկալացիաներ, նոր պատերազմներ հրահրելու իր քաղաքականությունը կյանքի կոչելու համար, բայց մենք չպետք է տրվենք այդ եւ այդ օրինակ սադրանքներին, ընդգծեց վարչապետը։ Փաշինյանը նաեւ վերահաստատեց արտգործնախարար Արարատ Միրզոյանի այն պնդումը, թե Բաքվի 5 կետանոց առաջարկներում անընդունելի ոչինչ չկա, այլ բան այդ առաջարկները չեն հասցեագրում Հայաստան-Ադրբեջան համապարփակ խաղաղության օրակարգի բոլոր հարցերը, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության փոխանցած մեր պատասխանով լրացրել ենք օրակարգը եւ հետեւաբար այդ հենքի վրա պատրաստ ենք խաղաղության բանակցությունների մեկնարկին։ Անդրադառնալով ընդդիմության քննադատությանը, թե համաձայնել են տարածքային ամբողջականության սկզբունքն ընդունել որպես հարաբերությունների կարգավորման սկզբունք, Փաշինյանն այն առավել քան տարօրինակ համարեց 1999 թվականի նոյեմբերի 19-ին ԵԱՀԿ Ստամբուլյան գագաթնաժողովից Երևան վերադարձած և տարածքային ամբողջականության սկզբունքը պաշտպանող Եվրոպայի անվտանգության խարտիայի կողմ քվեարկած Ռոբերտ Քոչարյանը Երևանի Զվարթնոց օդանավակայանում լրագրողի հարցին ի պատասխան բառացիորեն հայտարարել է. «Եթե մենք ընդհանուր խոսում ենք տարածքային ամբողջականության մասին, ապա մենք չպետք է ասենք, որ դրան դեմ ենք, մենք էլ տարածք ունենք և մենք ևս համարում ենք, որ այդ տարածքը կարիք ունի նման սկզբունք հարգելու համար»։ Նրանից հետո Սերժ Սարգսյանը նույնպես երկար տարիներ բանակցել է Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման մասին, որպես կարգավորման հիմնարար սկզբունք ընդունելով, այդ թվում տարածքային ամբողջականության սկզբունքը, այնպես որ այստեղ որևէ շահարկում տեղի չէ», ասաց Փաշինյանը, շեշտելով Ղարաբաղյան հիմնախնդիրը չի եղել տարածքի խնդիր և հիմա էլ այդպիսին չէ, այլ իրավունքի խնդիրը և հետևողական պաշտպանելու են Արցախի հայության բոլոր իրավունքները, չարհամարելով այլ ժողովուրդների իրավունքները։ Քաղաքագետ Անդրիաս Ղուկասյանի կարծիքով Նիկոլ Փաշինյանն իր ելույթով արհեստավարժ կերպով փորձեց խուսափել կոնկրետ գնահատականներից։ Ըստ էության, Ադրբեջանն ակնկալում էր, որ Հայաստանը համաձայնություն կտա Ադրբեջանի հետ խաղաղ պայմանագրի կնքմանը առանց Արցախի կարգավիճակի հստակեցմանը։ Ադրբեջանական առաջարկի էությունը դա էր, Նիկոլ Փաշինյանն ըստ էության դամերժեց, ուղարկելով Մինսկի խումբը, ընդգծելով, որ Արցախի կարգավիճակի խնդիրը ևս պետք է ներառված լինի։ Դա այն չէ, ինչ ուզում էր Ադրբեջանը, բայց միաժամանակ Նիկոլ Փաշինյանը փորձեց ներկայացնել, որ դա մերժում չէր Հայաստանի կողմից, այլ դեպի Ադրբեջանի հետ համաձայնության գալու կատարված քայլ, առաջին լրատվականի հետ զրույցում ասաց նա։ Ըստ Ղուկասյանի, այժմ ամբողջ հարցն այն է, թե ինչ կարիք կա նման մանիպուլյացիա անելու, արդյոք հնարավոր չէ պարզ ասել, որ մենք մերժում ենք Ադրբեջանի առաջարկը։ Մեծ հաշվով ինտրիգը սա է, բայց հասկանալի է նաև, որ Նիկոլ Փաշինյանը նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության տրամաբանության մեջ իրավունք չունի անել որևէ քայլ ընդդեմ Ադրբեջանի կամ այդ եռակողմ հայտարարության տրամաբանության, և դրանով է պայմանավորված նրա փորձը անել մի բան, բայց բոլորին ներկայացնել իրականությունն այլ կերպ։ Խոսելով առհասարակ Մինսկի խմբի կենսունակության մասին, մեր զրուցակիցը նկատեց, հասկանալի է, որ Հայաստանը Մինսկի խմբին դիմել է համաձայնեցնելով այդ քայլը Ռուսաստանի հետ, այստեղ արդեն իրավիճակին պետք է ավելի լայն նայել, Հայաստանն էր ձախողել։ Մինսկի խմբի գործընթացը 2019 թվականին Նիկոլ Փաշինյանը մերժել էր Լավրովի պլանը։ Ըստ էության, Ռուսաստանն այսօրվա իր անհրաժեշտությունների շրջանակներում կարիք ունի գործադրել Մինսկի խմբի ֆորմատը արևմուտքի հետ և իր հարաբերությունների կոնտեքստում։ Սա է պատճառը, թե ինչու այդ քայլն արվեց, բայց փորձեցին դա ներկայացնել ոչ թե նոյեմբերի 9-ի տրամաբանությանը հակասող քայլ, այլ դրանից բխող, այսինքն այնուամենայնիվ Ադրբեջանի առաջ պահել ձևական կողմը, բայց նաև ինչ-որ նոր խաղ են խաղում Ռուսաստանի դաշնության դիրիժորության տակ։ Հասկանալի է, որ Ռուսաստանն այսօր ունի իր օրակարգը, նույնիսկ հասկանալի է, թե ինչու էր Ռուսաստանին պետք Արցախում զորք մտցնել։ Դա արևմուտքի հետ ընդհանուր սակարկությունների շրջանակներում արված քայլ է, դա Ռուսաստանը ձևակերպեց դեկտեմբերին, որը հրապարակային ներկայացրեց ՆԱՏՕ-ին և ԱՄՆ-ին, ինչից հետո սկսեց ուկրաինական պատերազմը։ Այս առումով ըստ Ղուկասյանի հետաքրքիրն այն է, որ և Ռուսաստանը և Հայաստանը փորձեցին կտրուկ չմատուցել Ադրբեջանին, որ նոյեմբերի 9-ի պայմանավորվածությունների առումով նոր իրավիճակ է, և Ռուսաստանն ինքը շահագրգռված է Ֆրանսիայի և ԱՄՆ-ի հետ փորձել այդ թվում Արցախի շուրջ սակարկությունների միջոցով իր
խնդիրներն առաջ տանել։ Խոսելով Փաշինյանի ելույթի այն հատվածի մասին, որտեղ վարչապետը նորից հղում է անում նախկիններին, հիշեցնում, որ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը եւս դեմ չի եղել, ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, Անդրիաս Ղուկասյանն ասաց. «Դա քարոշչական թեզ է, առ այն, որ մենք որևէ այլ բան չենք անում, քան նախկինները, պարզապես, եթե հարցին նայենք դրամաբանորեն, ստացվում է, որ նախկիններն ինչ անում էին, մենք էլ շարունակում ենք անել. Այդ դեպքում որն է ձեր տարբերությունը, եթե դուք անում եք նույնը, ինչ որ անում էին նախկինները»։ Իրականում մեր հանրային կարծիքը Արցախի կարգավորման շուրջ շատ մոլորեցված է, շատ քիչ ու սահմանափակ են հնարավորությունները հանրությանը բացատրել այդ ամբողջ խնդիրը կարգավորման սկզբունքներն ու ընթացքը, և դա ստեղծում է մեծ մանիպուլյացիաների դաշտ Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի, Նիկոլ Փաշինյանի համար հանրությանը մեղավորներ ներկայացնելու առումով, բայց այդ քարոշչությունն արդեն այնքան հեռու է գնացել, որ պարզապես հստակ կարելի է Նիկոլ Փաշինյանին հարցնել. «Դու հիմա ինչ ես անում, շարունակում ես այնինչ նախկիններն էին անում»? Կարծում եմ, Փաշինյանը չունի պատասխան այն հարցին, թե ինքն ինչով է զբաղված։ Ապացուցան ներքո եւ այո, ընդհանուր առմամբ իհարկե մենք տեսնում ենք այս տամի նվազ, ուրեմն հիվանդացության խստություն, բայց միևնույնն է, այն քաղաքացիները, ովքեր որ պատվաստված չեն, ունեն քրոնիկ հիվանդություններ, մենք ունենում ենք նաև ծանր դեպքեր եւ ինչպես տեսնում ենք, ունենք մահվան դեպքեր, այնպես որ այո, պետք է այս առումով, պատվաստման առումով մեր զգոնությունը շարունակենք պահպանել եւ մանավանդ տարեց քաղաքացիների եւ քրոնիկ հիվանդություններով քաղաքացիների պատվաստումները օր առաջ կազմակերպենք։ Նշեմ, որ 65-ից բարձր քաղաքացիների պատվաստումների մասով մենք ունենք արդեն 40% ցուցանիշ, որը վերջին 1-2 ամսում բավական աճել է, բայց մենք բոլոր ջանքերը ներդնում ենք ավելացնելու։ Մենք այս պահին ունենք առաջին դեղաչափը ստացած 1,080,715 քաղաքացի, որը կազմում մեծահասակ բնակչության 47.9%-ը, և երկրորդ դեղաչափը ստացած, այսինքն ամբողջությամբ պատվաստված 905,624 քաղաքացի, որը կազմում է 40%-ը։ Իրականացնում ենք նաև երրորդ խթանիչ դեղաչափով պատվաստումներ, ունենք արդեն 20,169 քաղաքացի, որոնք որ ստացել են բուստեր դեղաչափը։ Հիվանդանոցների ծավալման մասով պանվարչապետ զեկուցեմ, որ հաջորդ շաբաթվանից այս տենդենցի շրջանակներում մենք կգնանք արդեն հետ ծավալման աշխատանքներին և որոշակի մահճակալների կրճատման ընթացք կսկսենք։ Այսքան շնորհակալություն։ Մեր հիմնական նորությունն այն է, որ ըստ էության մենք ամենօրյա թվերի հաստատուն նվազում ունենք, վերջին շաբաթվա ընթացքում մի փոքր ավել։ Ես ուզում եմ հիշեցնել, որ օմիկրոնի մոտ գործելու դեպքում, ինչպես և մենք սպասում ենք, որական աննախադեպ թվեր ունեցանք, մինչև 4,500-ի կարգի, բայց դրանից հետո մեր թվերը կայուն նվազում են, և հիմա ըստ էության ստացվում է, մեր մասնագետները ըստ էության մեզ ասում են, որ այդ նվազման տեմպը շարունակվելու է, ճիշտ ենք հասկանում, և հիմա փաստորեն մենք քննարկում ենք նաև դիմակների պարտադիր կրման պահանջը հանելու հարցը, և այսինքն նույնիսկ փակ տարածքներում մենք պարզապես դիմակը ոչ թե պարտադիր կրման ռեժիմում կունենանք, այլ խորհուրդ կտրվի ուղղակի կրել դիմակ, բայց ես ուզում եմ հասկանամ, մեր կանխատեսումը նվազման, այսինքն մենք վստահ ենք, որ նվազումը անշրջելի է լինելու, որովհետև ճիշտ չի ստացվի, եթե մենք դիմակների կրման պահանջը հանենք ու դրանից հետո նորից թվերի աճ ունենանք։ Ես մանրամասն վերլուծվել է այս իրողությունը։